Ողջույն հարգելի մարզասերներ, այսօր Առոշյանյան Մեդիա Սպորտ Նյուզի յութուբյան ալիքում կարող եք դիտել Արման Ավանեսյանի հաղթական մենամարտը Mix Fight 57-ում։ Սամբոյի Եվրոպայի չեմպիոնը այս մենամարտով նորամուտն է նշել խառը մենամարտերում։ Մենամարտը տևել է ընդամենը 10 վայրկյան, նրա հարվածից հետո իրանցի մրցակիցը ընկել է օկտագոնի հատակին և չի կարողացել շարունակել մենամարտը վնասվածքի պատճառով։ Ավանեսյանը փորձել է մի քանի հարված էլ հասցնել, բայց մրցավարը դադարեցրել է մենամարտը։ Փորձում է տարածություն պահել Արմանը ջեբերով։ Մրցելույթ ավարտվեց ժամանակից շուտ և ձեր թույլտվությամբ ինձ ոսկյան այստեղ, որտեղ պարգևատրման արարողակարգն է տեղի ունենում և մեծ հաճույքով հայտարարենք հերթական հաղթողի անունը՝ Արման Ավանեսյանը։ Արման Ավանեսյան, Հայաստան, պրոֆեսիոնալ դեբյուտով հաղթանակով է ավարտում Արման Ավանեսյանը։